Պարոն Խաչատրյան, հասկանում եմ, որ ջրի թեման ենք քննարկում, բայց էս ինչ փոթորիկ եք անում մեկ բաժակ ջրում։ Ջրի, հա, այդ որ ասում եք 45 միլիոնը ինչի վրա եք ծախսել, կամ որ ասում եք բան, հպարտանալուց եք խոսում, կամ ասում եք սպանիչ է, խոսում եք միջոցների արդյունավետ ծախսերի մասին, նախկիններին մեղադրելու մասին եւ այլն։ Գիտեք ինչն է, գիտեք ինչն է սպանիչ, գիտեք ինչն է սպանիչ։ Հեսա ասեմ ինչն է սպանիչ, որ օրինակ ձեր գործընկերոջից դաշնակցական Լևոն Մկրտչյանից, ով եղել է կրթության եւ գիտության նախարար, երկարամյա, ապօրինի գույքով դատախազությունը պահանջում է 26 անշարժ գույք, 7 տրանսպորտային միջոց, 1 միլիարդ դրամից ավելի գումար։ Այ դա է սպանիչ, պարոն Խաչատրյան, ինչ ունեք այդ թեմայով ասելու։ Բան չունեք ասելու բաների մասին, արդյունավետ ծախսերի մասին, բան չունեք ասելու կրթության եւ գիտության մասին։ Անընդհատ գալիս եք այստեղ բանը, որպես բանի կրթության լուսավորության ջահակիր ասպետներ, մեզ անընդհատ քննադատում եք կրթությունը եւ ազգային ինքնությունը ուրանալու մեջ։ Կներեք, դուք ազգային ինքնությունը հիմա ուրացել եք, թե յուրացրել եք այդ 27 անշարժ գույքով։ Այդ որտեղից Լևոն Մկրտչյանին այդ 27 անշարժ գույքը։ Պարոն Խաչատրյան, ձեր դաշնակցական բանն ա եղել, երկարամյա կրթության նախարարն ա եղել, որով որ հպարտանում եք։ Իշխան Սաղաթելյանից ապօրինի գույքի բռնագանձման օրենքով պահանջում են 5 անշարժ գույք, եթե չեմ սխալվում, 5 տրանսպորտային միջոց են պահանջում, Սեյրան Օհանյանից գիտենք ինչ են պահանջում, բանից, էլի լիքը բան կա ասելու, պարոն Խաչատրյան, բա խի՞ չեք տենց սպանիչ ելույթներ ունենում ձեր շրջապատի անարդյունավետ ծախսերի, պետության միջոցները գրպանելու մասին, հա, պարոն Խաչատրյան։